Ասում եք ինքը սիրուն կնայի այնտեղ։ Պետք լինի իրար հետ կմտնենք արդեն ներս։ Ասա։ Հեսա մի րոպե, սիրելի երևանցիներ, սիրելի ժողովուրդ, այս պահին բողոքի ակցիա Երևանի քաղաքապետարանի դիմաց, Պատանի հանդիսատեսի թատրոնի աշխատակիցներն են բողոքի ակցիա անում, որտեղ որ մարդիկ 3 ամիս է արդեն աշխատավարձ չի փոխանցվում իրենց։ Ես հիմա կտամ, որ իրանք ավելի հստակ ներկայացնեն ինչ է կատարվում։ Քիչ առաջ ժողովից ենք եկել, տնօրենը հայտարարել է մեր Մի քիչ խնդրեմ բարձր, որ լսի։ Եվ ժողովից ենք եկել, հիմա ուզում ենք հարց տալ, մեզ շատ անհանգստացնում է, խնդրենք, որ մշակույթի բաժնի պետը գա, մոտեք հարցերը երևի իրան ուղղել։ Ինչու է մեր թատրոնը հունվար ամսից մինչև այսօր աշխատավարձ չի փոխանցվել մեր թատրոնին, որ մեղքի համար և դա ինչ պատասխան ունի, որ ոչ միայն այս մարդիկ են, դեռ էլի կան, հիմա շուտով կգան կմիանան։ 100 տարեկան թատրոն ենք, մեծ ավանդույթներով թատրոն ենք, շատ էլ լավ թատրոն ենք ու աշխատում ենք շատ մեծ ինտենսիվությամբ, էդ էլ եմ ուզում ասել։ Եվ էլի կան հարցեր էլի, բայց հիմա եթե մենք 3 ամիս է չենք կարողանում մեր վաստակածը մարդիկ ստանան, այսօր սոցիալական գիտեք ինչ վիճակ է մեր երկրում։ Ինչն է պատճառը, ինչ ենք արել, ինչ մի տենց սխալ է գործվել մեր թատրոնի կողմից, որը որ բնականաբար չի եղել ոչ մի բան։ Ինչն է պատճառը, մենք եկել ենք այդ հարցը տալ, հասկանանք, եթե հարցը բավարարի մեզ բոլորիս, կարող ենք լսել, բայց մի հատ ուզում ենք պատասխանը լսենք, ինչ ենք արել, ինչ ա եղել։ 3 ամիս աշխատավարձ չկա, այսօր ամսի ապրիլի 15-ն է արդեն։ Ասած բան, եղել է 90-ականներին, այն դժվար տարիներին ա, չէ՞ եղել, դժվար որ ամիսների չկա։ Մեր զուգահեռ քաղաքապետարանի մյուս թատրոնները, մեր Մկրտչյանը, մեր բարեկամ թատրոններն են, Թավլիցի դրամատիկականը և մենք։ Բայց փաստացի դրամատիկական Ստացել են իրանք։ Իսկ պատանի հանդիսատեսը չի ստացել։ Հա, հիմա էս է։ Ասեմ ավելի իրանք որոնք էլի քաղաքապետարանի ենթակայության տակ են։ Ուզեք մի քանի հոգով մենք մտնենք հիմա ստեղ։ Այս հարցերին պատասխան։ Եկեք դուք մի քանի հոգով մենք մտնենք ստեղ, ասենք ում ենք դուք ուզում, ով է ուզում գա ձեր հարցերին, բա ավելի հստակ կտենց։ Հա։ Բոլորս գնանք, որտեղ մեզ թող պատասխան տա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչ հարց է ձեր հարցը, ասեք։ Բարև ձեզ։ Կարելի է Եթե դուք ինձ չեք ճանաչում, նշանակում է երբևէ ոչ երեխա եք եղել, ոչ էլ երեխա եք ունեցել, որ շատ թատրոն։ Եկեք անձնավորություն չանենք, ուզում եմ իմանալ։ Ոստիկանին դուք ձեր պահանջը ներկայացրեք, ինքը ավելի հստակ հա։ Ուզում եմ տեսնեմ քաղաքապետին։ Հարցը ինչու՞մն է։ Ասեցի, մեր թատրոնի հարցն է։ Մշակույթի բաժնի ղեկավար։ Հարցը ինչ հարցով է մոտեցել։ Ասեք պատանի հանդիսատեսի։ Բոլոր չնչանել չեմ լսելու։ Լսեք, շատ մանրամասն կբացատրեմ իրան։ Խնդրում եմ ձեզ, բոլորի ընդունակ չեմ լսելու։ Մեկը ասեք, հասկանամ ինչ Առաջին նախապայմանը նա է, որ 4 ամիս է պատանի հանդիսատեսի թատրոնը աշխատավարձ չի ստանում։ Այսօր էլ ամսի 15-ն է, մենք հույս ունեինք, որ գոնե չկա։ Բա հիմա պատճառը դա է։ Մնացած հարցերը մենք հետո իրենք Աշխատավարձի հետ է կապված։ Այո։ Խնդրեմ ձեզ, այն կողմի բուսը սպասեք, տեղեկացնեմ, ձեզ նստեք հովակ։ 70 տարեկան։ Դուք նստեք այդտեղ, այդտեղ նստեք, բայց մնացածին խնդրեմ, դուրսը սպասեք, տեղեկացնեք, ձեր հարցերը նստեք։ Վրթում է։ Այդտեղ կարող եք նստել։ Դեղ կա, կարող եք նստել, հեսա զանգեք, տեսնեք ինչ հարցով եք զբաղվում, ինչ ինչ զբաղվում։ Մշակույթի վարչություն, ձեր հարցով ինձ թվում է իրենք պետք է զբաղվեն։ Նաև, նաև սիրո։ Մշակույթի նախարարը։ Չէ, չէ, վարչում է։ Նախարարությունը եւ մյուս Հա, էլի քաղաքապետարանն է պատկանում մեր մշակութային բա։ Քաղաքապետարանին է պատկանում։ Այո, մշակույթի բաժինը, Այո, զանգարը, հա։ Դուք նստեք ստեղ։ Դուք նստեք, մենք դուրսը կսպասենք։ Դուք Մենք դուրսը սպասում ենք, էսի դուրսն է։ Ասա։ Ավելի կոնկրետ կներկայացնեք ձեր հարցը, ձեր այդ բոլորի հարցը։ Իրականում մենք ունենք շատ հարցեր, բայց հիմա կոնկրետ եկել ենք մի շատ կարևոր հարցի համար։ Դա աշխատավարձն է, բնականաբար գիտեք, որ առանց դրա շատ դժվար է։ 3 ամիս է պատանի հանդիսատեսի թատրոնը աշխատավարձ չի ստանում։ Մեր տնօրինությունը թատրոնի իր ռեսուրսներով, այսինքն թատրոնի ռեսուրսներով այս 2 ամիսը վճարել է, հիմա չունենք այլևս այդ հնարավորությունը։ Ուզում ենք հարցի պատասխանը իմանալ նախ առաջին ինչու, գուցե իրենք ունեն ինչ-որ արդարացում, որ մենք էլ ասենք, վայ, մենք չգիտեինք։ Եվ լուծենք այս հարցը։ Կարծում եմ շատ կարևոր հարց է բոլորիս համար։ Ինչ էր անունը, ինչ էին իրանք տրամադրում ամսի 1-ից, տարվա։ Հա, մենք մի տարվա սուբսիդիա չեն ներկայացնում, չեն տրամադրել մեզ։ Այսինքն թատրոնը ուներ բյուջեում որոշակի գումար։ Չէ, դա կարևոր չի, ամսի 1-ից, ամսի 1-ից, հունվարի 1-ից, տարվա սկզբից, որ ամեն տարի դա տեղի էր ունենում, հիմա ամսի 1-ից դա չեն տրամադրել, այդ սուբսիդիա ասվածը, ու չեն տրամադրել մի տարվա։ Այսինքն ոնց պիտի ապրի անձնակազմը, կազմը, խումբը կամ չգիտես թատերախումբը, ոնց ուզում եք անվանել, ոնց պիտի ապրի այդ հարցը, մնում է այսպես օդի մեջ կախ ու դրան պետք է պատասխան տրվի։ Իսկ ինչու չի վճարվում մեր ամեն ամսվա աշխատավարձը։ Իսկ մինչ այդ, մինչ այսօր 3 ամսվա ընթացքում ինչ որ մեկ էս հարցով եկել է, հանդիպել է, ինչ որ պատասխան տվել է, ինչի համար ձեզ 3 ամիս աշխատավարձ չի տվել։ Այսօր ենք իմացել։ Մի քանի անգամ մեր տնօրենը դիմել է քաղաքապետարան։ Այո, տեսնենք, այս կողմ, տեսնենք, քննարկենք, տեսնենք, քննարկենք, եկավ դառավ ապրիլի կեսը, վաղը կդառնա հունիսի կեսը, հետո մյուս օրը նոր տարի է գալիս։ Ինչ եք տեսնենք, քննարկենք, ես չեմ հասկանում։ Այդ մարդը դիմել է անհատապես մեր բոլորի անունից։ Մի անգամ էլ ենք խոսել էլի հետո, բայց չի փոխվում։ Փաստորեն 3 ամսվա մեջ դիմում եղել է։ Այո, Եվ ոչ մի Դիմումներ ա եղել։ Հիմա այսօր արդեն զանակը ոսկորին է հասել, իմն էլ հետը, մեր կոլեկտիվին էլ հետը։ Եկել ենք հստակ պատասխան ստանալու, խնդրեմ ներկայանա պատկան մարմինը կամ մեզ ասի, կարող է մի գաղտնիք կա, մենք չգիտենք։ Քանի որ ինքը չուներ կոնկրետ պատասխան մեզ տալու, ես բոլորս եկել ենք հասկանալու։ Այստեղ բոլորն էլ աշխատավարձով ապրող մարդիկ են, իրանց արդար քրտինքով աշխատող մարդիկ են, որը խաղում են երկու, երբեմն երեք ներկայացում և խաղում են երեխաների հետ։ Բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, սա ձեր որոշումն է, ձեզնից 7 հոգի են ուզում ներս, որ դուք Լավ, հիմա մենք հասկանում ենք։ Ես ձեր հետ բարձրանալու եմ վերև։ Ես էլ եմ գալիս։ Մի րոպե, մեծերից հիմա տիկին Արևիկն է։ Որ հայտնի։ Որ։ Հա, ստեղ։ Սեղան 4, Չէ, մշակ։ Մշակ։ Դե 8 հոգ կան էլի։ Լավ, մի եկեք։ Հա, Չէ, 8 հոգի։ 8-ից ավել չլինի, էլի։ Դե բարձրացել։ Սիրելի ժողովուրդ, ներկայացնեմ, որ պատանի հանդիսատեսի թատրոնի աշխատակիցներն են եկել քաղաքապետարան իրենց բողոքի ձայնը բարձրացնեն, քանի որ վերջի 3 ամիսը, արդեն լրանում է 4-րդ ամիսը, մարդիկ աշխատավարձ չեն ստացել։ Հիմա կրթության վարչության պետը հետ կհանդիպեն որոշ աշխատակիցներ։ Մենակ տիկտոք չէ, բայց։ Տիկտոք չէ, գրի թող գա։ Եկի։ Այս աջ դուռը տալիս։ Սպասեք, հեսա վարչության պետ է։ Չէ, չէ, եկեք ներս։ Եկեք ներս։ Ժողովուրդ ջան, հիմա ուղիղ եթերով մարդիկ նայում են, հենց այս ամեն ինչն էլ թող գան, ավելի հստակ պատասխանեն ձեր հարցերին։ Ստեղ եկեք, հենց ստեղ նստեք։ Էս է, սա ուղիղ եթերը, այսենց կդնեմ, ստեղ թող գնամ։ Բա դուք ոնց իմացաք մեր մասին։ Կարևորը ձեր կողքի կանգնած ենք, հիմա իմացանք։ Սիրելի ժողովուրդ, նորից հիշեցնեմ, որ այս պահին պատանի հանդիսատես թատրոնի աշխատակիցներն են գտնվում Երևանի քաղաքապետարանի դիմաց, որտեղ որ մարդիկ արդար իրենց բողոքի ձայնն են բարձրացնում, որ արդեն երրորդ ամիսն է աշխատավարձ չեն ստանում։ Հիմա տեսեք, քաղաքացիները դուրսն են, մեր աշխատակիցները թատրոնի։ Որոնցից մի քանիսին հիմա կընդունի կրթության վարչության պետը։ Բարև ձեզ։ Պարոն Սարգսյան, մեկ վայրկյան, եթե կարելի է, բան փոխանցի ձեզ էլ։ Պարոն Սարգսյան, ես ասեմ, այս տևական շրջանը արդեն, փաստորեն իմանում ենք արդեն 3 ամիս, այսօր ժողով ենք արել, որովհետև հարցը հասունացել է կոլեկտիվի մոտ, բոլորիս մոտ։ Պարզվեց, որ պարոն Թորոսյանը տնօրենը դիմել է, չգիտեմ, մի անգամ, թե երկու անգամ գրավոր աշխատավարձերի համար։ Նոր առանց փաստորեն մեր թատրոնին չի փոխանցվել։ Ու այսօր էլ ասի ապրիլի 15-ն է։ Այդ գիտեք, ինքը շատ շատերս էլ հենց այդ աշխատավարձով ծայրը ծայրին հասցնելով, սոցիալական շատ ծանր վիճակ է, եւ երրորդը, չորրորդը։ Հիմա մենք այսօր ժողով ենք արել, այս հարցը բարձրացրել ենք, եւ շատ արդարացի հարց։ Հիմա ուզում ենք լսենք պատասխանը, մեր կոլեկտիվի ահագին անդամները այս պահին լսում են, մեծահասակ տոներ մի քիչ վատառողջ են, չկարողացան գալ, ինչն է պատճառը, ինչն է պատճառը, որ այսպես է մեր թատրոնի հետ կատարում, այս ամեն ինչը ինչն է, ինչ որ խախտումներ կա, չգիտեմ, էլի դա ոնց է բացատրվում։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, կապված, որպեսզի նաև աշխատակիցները դրսում շատ չսպասեն։ Ինչ վերաբերում է թատրոնին, մի քիչ ավելի խորքային կարող եմ ձեզ ասել, կապված թատրոնների հիմնանորոգման և վերազինման գործընթացների հետ կապված, գիտեք, քաղաքապետարանի կողմից դա հսկայական եթե կարելի է ես աշխատանքներ տարվում են և վերահսկողություն իրականացվում է, ընդհանրական մի շարք տեխնիկական հարցեր, որոնք տեսեք, ոչ թե կիսելու չի, այլ ոնց ասած ձեր աշխատանքի բնույթից չի բխում, բայց ինչ ծավալուն աշխատանքներ են նախատեսված թատրոնում, կապված ընդհանուր բովանդակային և աշխատավարձերի, աշխատավարձերի բարձրացման և մյուս այլ գործառույթների հետ կապված բազմաթիվ քննարկումներ եղել են թատրոնի ղեկավարության հետ, թատրոնի ղեկավարությունը քաջատեղյակ է, կարծում եմ, որ ձեզ ամբողջությամբ տեղեկացրել է ստեղ տեղի ունեցած քննարկումները։ Վերջին երևի մի երկու, մինչև երևի մարտ ամսվա սկիզբը, եթե չեմ սխալվում, թատրոնի տնօրենության հետ քննարկվում էր թատրոնի սուբսիդիայի պայմանագիրը, հավելվածը, ինչ գործառույթներ պիտի իրականացնի և այդ ինչ տոմսային տնտեսություն պիտի վարի, ինչ ավելացումներ պիտի լինի և դա ոնց է ուղղվելու, ինչ բաշխվածությամբ է ուղղվելու, ինչ նպատակի համար է ուղղվելու, կարծում եմ այս ամենի մասին ձեզ թատրոնի ղեկավարությունը բացատրել է, ներկայացրել է բոլոր այն քննարկումները, որ հենց մեկը ունեցել է ինձ հետ Երևանի քաղաքապետարանում։ Կապված աշխատավարձերի բարձրացման մի շարք հարցեր է քննարկվել, որը բխում է սուբսիդիայի պայմանագրից, շուրջ 50 միլիոն դրամի ավելի եկամուտ հավաքագրելու և նաև քաղաքապետարանի կողմից նախատեսվող, ինչպես նաև համայնքապատկան այլ թատրոնների, որ իրականացվել է։ Եղել են մի շարք խնդիրներ, կարծում եմ ավելի լավ ևս երկրորդ ժողով անեք և քննարկեք տնօրենի հետ, ինչ է այդ ամեն ինչը ձգձգվել, ինչ է այդ ամեն ինչը տենց եկել հասել ենք մարտի 15-ին, ապրիլի 15-ին ներողություն։ Եվ ընդհանուր բովանդակային, կազմակերպական մի շարք խնդիրներ կապված թատրոնի ղեկավարության հետ, որոնք որ Երևանի քաղաքապետարանը և ղեկավարությունը դեռևս շարունակում է չկիսել։ Հիմնական պատճառներից մեկը կամ պատճառը դա է։ Ի՞նչն է պատճառը, ինչը կկիսեն, ձեր ասածը հասկացա, բայց ինչու աշխատավարձ չեք տալիս ժողովրդին։ Այդ ընդունեցինք, ռեմոնտ եք անում, չգիտեմ, հարցեր կա, աշխատավարձ ա, չի, ինչու աշխատավարձ չեք տալիս։ Ինչ վիրավորում եք մարդկանց արժանապատվությունը, առանց էլ էլ կոպեկներ են ստանում դերասանները։ Այդ դրանից էլ եք զրկում։ Թատրոն, որը ամեն օր ներկայացում է խաղում և համարյա 100 տարեկան է։ Ներողություն, բայց մենք տեղեկացած ենք, որ մյուս քաղաքապետարանի թատրոնները ավելի բարձր աշխատավարձ են ստանում, քան մեր թատրոնը։ Դա ինչով է պայմանավորված։ Բայց մի րոպե, հարցը ստեղ այդ բարձր ու ցածրի մասին չի, կներեք, պարոն Սարգսյան, հարցը ստեղ այս 3 ամիս աշխատավարձ չստանալու մասին է, ոչ թե քննարկումների, գուցե դուք քննարկել եք ինչ-որ հարցեր կան անձնական կամ չգիտես ինչ, բայց այնուամենայնիվ փաստը մնում է փաստ, որ կոլեկտիվի անդամները աշխատավարձ չեն ստանում այդ ամսի 1-ից, հունվարի 1-ից սկսած։ Այսինքն, եթե նույնիսկ կա ինչ-որ խնդիր, որ դուք ասեցիք, հա, որ ես և այլն, դրանում մեղավոր է կոլեկտիվը։ Ես ուղղակի կուզեի, որ ասեցին, առանց որևէ ենթատեքստի, բարոյական տեսանկյունից, ներողություն տվեք, խոսքս վերջացնեմ։ Ինչպես եք դուք պատկերացնում մարդիկ, որոնք օրական խաղում են երկու, երբեմն երեք ներկայացում, 3 ամիս որևէ լումա չի փոխանցվել թատրոնին, որ մարդիկ կարողանան աշխատավարձ ստանալ։ Չէ՞ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են բոլորը պարկեշտ քաղաքացիներ և աշխատում են բոլորը իրենց արդար քրտինքով, աշխատում են երեխաների համար։ Դուք պատկերացնում եք այն մարդու բարոյական վիճակը, այն մարդու մտքերի մտածողությունը, որ բեմ է դուրս գալիս երեխայի հետ խաղալու, ու ինքը գիտի, որ հեսա գնալու է տուն և չգիտի ոնց է վճարել իր կոմունալ վարձերը։ Եթե ունեք, հազար ներողություն, եթե ունեք որևէ խնդիր ղեկավարության հետ կամ որևէ ինչ-որ բան, լուծեք առանձին, բայց ոչ թե մարդկանց հաշվին։ Դա իմ կարծիքով, ներողություն եմ խնդրում, բայց դա ճիշտ չի։ Դա ճիշտ չի։ Հիմա այսօր ամսի 15-ն է, ես վստահ եմ, որ մեզնից շատերը գնացել են ինչ-որ տեղից գումար են հայթայթել, որպեսզի կարողանան լուծել իրենց կոմունալ, վարկային և ի վերջո իրենց ապրելու հարցը, որ սովամահ չեն լինելու այս մարդիկ։ Ինչու է դա այդպես տեղի ունենում։ Ասեմ ձեզ, ես իմ կողմից եմ ուզում ավելացնել, որ վերջին տարիներին, երբ որ թատրոնը ծաղկում է ապրում, թատրոնը առաջ է գնում, թատրոնը ամեն ներկայացումներ, մեկը մյուսի հետևից, եւ ամեն ներկայացման համար ինչու շատ թանկ է, բայց հավատացեք, որևէ կերպ երեխաները չպիտի տուժեն դրանից։ Կարվում է հագուստ, սկսած ամեն ինչից, երաժշտական պատերից, ղեկավարությունը աշխատում է, ես համենայն դեպս այս վերջին տարիների ընթացքում ես երջանիկ եմ, որ թատրոնում կարող եմ ներկայացման համար ոչ թե հանդերձանից հագուստ ընտրել, այլ կարել տալ, պատվիրել, ոչ թե երաժշտություն այսպես ինտերնետից, այլ կարող ես երաժշտություն պատվիրել։ Հասկանում եք, հա, տնօրենությունը աշխատում է իմ կարծիքով, ինձ բավարարում է եւ ես գնահատական անում եմ փայլուն։ Նայեք, հիմա իմ մյուս հարցը, ամեն ինչ, նո, աշխատավարձերի բարձրացման մասին է նայել, ամեն ինչ դուք ինձնից լավ գիտեք, ինչքան է թանկանում, ինչքան է բարձրանում։ Այս մարդիկ հազիվ ծայրը ծայրին հասցնում են գրոշներով ու ստանում են, իսկապես գրոշ, ուրիշ բառ չես կարող դրան տալ, գրոշ։ Եվ դրան գումարած 3 ամիս դուք ուզում եմ հասկանալ, ինչպես եք պատկերացրել, ում եք դուք մատժում, մեզ, հա, այն մարդկանց, ովքեր որ առավոտից իրիկուն աշխատում են երեխաների համար, պարոն Սարգսյան, մեր երեխաների համար, մեր ապագայի համար են աշխատում։ Դուք մեզ եք պատժում։ Ինչու՞։ Ուզում եմ դա հասկանալ, ինչու՞։ Ինչ բարոյական իրավունքով, ինչ խղճով եք դա ուզում անել, ինչ խղճով եք դա անում։ Դուք հասկանում եք, թատրոնն էլ չուներ իր ռեզերվը, սպառել էր ներկայացումներ բեմադրելու վրա։ 3 ամիս ինչպես պիտի ապրեինք, հələ փառք Աստծո, մեր տնօրինությունը կարողացել էր տնտեսել որոշակի գումար եւ այդ գումարից աշխատավարձ տվեց մեզ։ Ինչպես։ Ես զուտ մարդկայնորեն առանց որևէ ենթատեքստի ինչ որ չգիտեմ, հանկարծ որևէ հեսա չփորձի բան անել, քաղաքական ինչ-որ բանի հետ։ Մարդը մարդուն եմ ես ձեզ հարց տալիս։ Ո՞նց եք դուք ձեր գլուխը դնում բարձին, ո՞նց։ Որ գիտեք, որ պատանի հանդիսատեսի թատրոնի ինչքան ենք 100-ից ավել մարդիկ են, դուք դրանց իրենց աշխատանքի բան չեք վճարել։ Ո՞նց կարելի է այդպես։ Կներեք, եթե հարցս մի քիչ, խոսքս մի քիչ ավելի սուր է, բայց ո՞նց եք դուք դա, ո՞նց եք դուք դա ընկալում։ Ինքս դրա համար ենք այսօր եկել այստեղ։ Շատ բորբոքված, շատ վիրավորված։ Եվ ինչու չեք տալիս Եվ կարելի Եվ ինչ լուծում եք նրանց առաջարկում։ Ես այստեղ հայտնություն լսեցի, որ դուք դժգոհ եք տնօրենից, ես կարող եմ հավաստել թատրոնի անունից, բոլորն էլ կարող են հավաստել, որ շատ ճաշակով, շատ տեղին աշխատող մենք տնօրեն ունենք։ Եթե կարելի է, բոլոր հարցերին պատասխանել եմ, եթե կարելի է հերթով հարցերը պատասխանելով գամ պարոն Հարությունյան, կապված ձեր, որ մյուս թատրոններին կա հատուկ վերաբերմունք աշխատավարձային կամ այլ բաներով, պիտի խնդրեմ դուք ունեք լրացուցիչ ճշգրտման կարիք, որ հետո նման հարց բարձրացնենք։ Եվ եթե կա նման բան, ուրեմն ինչ չափով և ինչ ձևաչափերով է քննարկվել, որ եկել են այդ արդյունքին։ Այդ խնդրեմ եղբայր, որպեսզի Ո՞վ է եկել այդ արդյունքին։ Թատրոնները։ Թատրոնները։ Չեք եկել այդ արդյունքին։ Եղբայր, իմ ասածը ես թողեք ես ընդհատեմ, Դավիթ ջան, ուրեմն լուռ մնացեք, եղբայր, և լսեք, ու էլ չընդհատեք։ Լսենք իրար։ Եվ մի մեկնաբանեք իմ ասածը, եթե չեք հասկացել, ես կարող եմ նորից կրկնել։ Նորից կրկնում եմ, եթե դուք համեմատում եք պատանի հանդիսատեսի թատրոնը այլ համայնքապատկան թատրոնների հետ, բովանդակության և ձևի, որ ասում եք այնտեղ կա առանձնահատուկ վերաբերմունք, որը չկա ձեր մոտ, ես ձեզ ասում եմ, դուք սխալ հարց եք բարձրացնում, որը չի համապատասխանում իրականությանը։ Եվ եթե կա մի տեղ, որ ինչ-որ մի բան որ լսել եք, ուրեմն ճշգրտեք ավելի ճիշտ ինֆորմացիան, նոր հետո դա բարձրաձայնեք։ Ինչ վերաբերում է, որ դուք մեկնաբանում եք, որ մենք կամ ես թատրոնի տնօրենից ունեմ դժգոհություն։ Մենք որևէ անձնային և դժգոհություն ես այդտեղ չարտահայտեցի։ Առավել ևս, հիմա վերադառնամ ձեր հարցի, որ ավելի ծավալուն էր, անձնային որևէ հարց, որևէ համակարգի հետ գոյություն չունի և չի կարող ունենալ, որտեղ անձնային հարցերը, դրանք անձնային հարցեր են, այլ ոչ, առավել ևս, եթե ընդհանուր բովանդակային ասեմ, բոլոր երեխաների հետ կապված է։ Ինչ վերաբերում է, դա իսկապես չկա։ Ինչ վերաբերում է բարոյական հետ կապված հարցերին, դա գուցե այդպես երկար խոսակցության թեմա լինի, ինչ բարոյականությամբ, ինչ բանով, նույն տրամաբանությամբ պիտի ասեմ, ինչի 3 ամիս շարունակ չէր ստորագրվում սուբսիդիան, այն առաջարկող պայմանները, որ առաջարկում էր Երևանի քաղաքապետարանը, որը բխում էր միմիայն թատրոնի շահերից։ Բայց ո՞վ չէր ստորագրում։ թատրոնի ղեկավարությունը։ Բայց մենք դրանում կոլեկտիվը դրանում Շուշան ջան, կոլեկտիվը որևէ ձև, որևէ մեղավորություն չունի։ Այս պահին ամենաշատը Եթե կարելի է, ես պատասխանելու եմ ձեր հարցին նաև։ Ինչ վերաբերում է ամենաշատ այս պահին տուժած է լինում կոլեկտիվը։ Եվ իրավական ընթացակարգում մինչև չկնքվեն այդ պայմանագրերը, որը վերջերս է կնքվել, չի կարող որևէ աշխատավարձ կամ կոմունալ այլ վճարներ թատրոնի սպասարկման համար փոխանցվի։ Դա չի կարող նման բան լինել։ Մի հատ հարց տամ, էլի։ Կներեք, էլ ես կարող եմ որպես Չէ, չէ, ներողություն, ներողություն։ Այ այդ որ չի ստորագրվել։ Դա ի՞նչ է։ Ի՞նչ է իրենց մեջ։ Իսկ թվում է պարոն Թորոսյանը այդքան հետադիմական բան մարդ չի, որ լավ բան, ինչ որ կարող խնդիր կա, որ չի Այո, ես նայել եմ։ Ես չեմ տեսել։ Դե նայեք նոր ասեք, լավ է, վատ է, հետադիմական է, ինչ դիմական է։ Թատրոն տնօրենից վերցնեք, արեք հանգիստ նայեք։ Ներողություն, այդ դեպքում ինչու՞ չէ, կոլեկտիվին հավաքել, ձեր ենթակայության տակ թատրոնին հավաքել, ասել, թատրոն ջան, դուք 3 ամիս գումար չեք ստանալու, որովհետև ձեզ մոտ լինելու են բարեփոխումներ, սա է, սա ինձ ինչ չեք արել այդ ամեն ինչը։ Քաղաքապետան կոլեկտիվների հետ ոչ թե աշխատում է անհատական կամ խմբակային, այլ աշխատում է ղեկավար թատրոնի Ասացի, ձեր բացթողումն է։ Ես օդից պիտի իմանայի, որ 3 ամիս ես պետք է աշխատեմ ու չստանամ աշխատավարձ։ Չէ, բայց Ներողություն, էլի, կներեք, այսքան մարդու տեղ 3-4 անգամ ավել մարդիկ են, աշխատակիցներ դուրսը կանգնած ու պատկառելի տարիքի։ Հիմա քաղաքապետարանի ու տնօրինության չհասկացության արդյունքում այս մարդիկ 3 ամիս է պետք է փող հայթայթեն, որ ապրեն։ Այդպես ասված։ Այս մենակ էս է խնդիրը, էլի։ Ուրիշ ոչ մի բան։ Եթե դուք տնօրինության հետ չեք կարող մի ընդհանուր հայտարարի, այս մարդկանց աշխատավարձը տվեք, թող այս մարդիկ ապրեն, դուք ձեր հարցերը լուծեք։ Այս մի հատ խնդիրն է, ուրիշ բան չկա։ Մենք ենք պատժվում փաստորեն, էլի։ Կամ էլ շատ ավելի շատ ներողություն, շատ ավելի հստակ ասեք ինչն է խնդիրը, այդ հարցը։ Կամ պարզ հստակ ես մարդկանց ասեմ, տնօրինության հետ խնդիր ունենք։ Գուցե դուք գաք մեզ մոտ միասին բոլորիս։ Չի բացառվում։ Չի բացառվում։ Գաք բոլորիս բացառվում։ Չէ, 3 ամիս Կապված։ Դեռ պիտի սպասենք, որ մի հատ էլ բան։ Այսօր հիմա պատասխանը պիտի ստանանք։ 120 հոգի դպրոց կանգնած է։ Ստորագրված է արդեն։ Այո, ստորագրված է, կարծում առաջիկայում աշխատավարձերի հարցը կլուծվի, մնացած արդեն ձեր հետ ուղիղ որևէ կապ չունի։ Դե բա մենք էլ հենց դա ենք ասում։ Դե կարծում օրերի հարց է, շուտ։ Մենք եկել ենք դրա համար։ Ինչ։ Ամսի 15-ն է այսօր։ Դա վերջին օրն է, չէ՞, որ մենք պետք է պատմենք։ Ամսի Հիմա ավելի հստակ ասեցի։ Այս ամիս կլինի մարդկանց աշխատավարձ 15 օրը ես իմ իրավասու շրջանակներում ինչը որ կարող էի ասել, ում դիմեք աշխատավարձի փոխանցման համար, ասեք, Ուրեմն հենց նոր ասացի ես, եղբայր։ Այ աշխատավարձերի հետ կապված։ 3 ամիսա չի եղել խնդիրը, օրերը ինչքան։ Նոր ասացի, ցավոք, առաջիկայում Առաջիկա քանի օր։ Չէ, որ Գիտեմ ինչ հարց եմ տալի, քանի Եթե օր։ շատ լավ պատասխանեցի դες։ Կարող ես մարդիկ 15 օր հետո նորից հավաքես։ Մի րոպե։ Վստահ եմ, եթե հանդիպենք էլ այլ հարցերով կհանդիպենք։ Չէ, այս հարցով հանդիպել ենք հիմա։ Մեծ կնիկ եմ, կարող է ուշ ա հասնում ինձ, էլի, ինձ կարող եք ասեք, ինչ է նշանակում առաջիկա։ Կարող է առաջիկա 6 ամսում է։ Չէ։ Ասացի առաջիկա օրեր։ 5 օրվա մեջ ասում եմ։ 5 օրվա մեջ։ Տեսնենք։ Առաջիկա օրեր հետ էլ ամիսներ չէ։ Եթե մենք հանկարծ այդ առաջիկա 5 օրը չխաղայինք ոչ մի ներկայացում, ինձ հետաքրքիր է, դուք դատի էիք տալու թատրոնը։ Կարող է աշխատավարձ չստանայիք այդ դեպքում։ Դատի տալու էիք։ Այս դեպքում խնդիրը լինելու է, եթե ասենք, աշխատողները աշխատավարձ չեն ստացել, չեն խաղում, այս դեպքում էլի խնդիր է ունենում տնօրենը, թե աշխատակազմը։ Բնականաբար թատրոնը կոլեկտիվ արվեստ է։ Ինչի եմ ես ասում, որովհետև մենք այսօր երկու քննարկում ունեցանք թատրոնում, ունեցանք հետևյալը, որ մենք 3 ամիս աշխատավարձ չենք ստացել, այդ հարցը ես եմ բարձրաձայնել, պարզապես դուք ձեր խոսքի մեջ նշեցիք, որ ոչ միայն դա վերաբերում է աշխատավարձերին, այլ վերաբերում է կոմունալ հարցերին, պաշտպանության հարցերին եւ այդ ամեն ինչին։ Եթե խնդիրը այն է, որ պայմանագիր պետք է ստորագրվելու, չի ստորագրվելու, դա տնօրինության հետ է կապված, ես մի առաջարկ ունեմ, որ այսօր մենք քննարկել ենք, եթե կիսեք դուք կամ մենք ընդհանուրով կիսենք, պատկան մարմինը թող հրավիրվի թատրոն, ամբողջ դերասանախմբին լուսաբանվի, ոչ միայն դերասանախմբին, նաև սպասարկող կազմին, որովհետև իսկապես մարդիկ օրավոր հարցի խնդիր ունեն, և այդ ամեն ինչը ժամ առ ժամ, օր օրի շատ լուրջ է, շատ հեգ է թողում ու ոչ մի դերասան, ոչ մի ստեղծագործող մարդ այսօր պարզապես իր միտքը և բովանդակային առումով չի կարող բեմում ի ցույց դնի։ Հաշվի առնելով, որ մենք, ես դերասան եմ, տնօրենի հետ խնդիր կա ու ես չեմ կարող, ինձ հետաքրքիր չի։ Այն 300 հանդիսատես է նստած, իսկապես մեղք չունի, մենք այդ մենք ենք մեր բանը ինչն է քաղաքապետարանի իրավասու մարմին գնա, թափոր լուսաբանվի կոլեկտիվի մոտ մութ հարցեր կա, պարոն միասին, Սարգսյան։ Միասին որևէ հանդիպման խնդիր գոյություն չունի, չհանդիպելու կամ դիտավորյալ չհանդիպելու։ Եթե գտնում է քաղաքապետը նպատակահարմար կարող առաջիկայում հանդիպում իմ ներկայությամբ կամ մեկ այլ պաշտոնյա ներկայությամբ ամբողջ կոլեկտիվում, դա միանշանակ կազմակերպվի, առաջինը կիմանաք դուք և մեր գործընկերները։ Այո, որովհետև նենց չի, քաղաքապետարանը, քաղաքապետը տեսնին հարմար թե հարմար չի։ Այս պահին 3, չէ, այս պահին 3 ամիս էս մեր դերասանները իրանց օրվա հացի փողը ուրիշ տեղից են հայթայթում։ Այս հարցը բարձրացնել հրատապ է, այլ դուք պետք է իմ կարծիքով կազմակերպեք այդ ամեն ինչը և դուք պահանջեք, որպեսզի դերասանները պահանջում են հանդիպում և այդ հանդիպումը ավելի շուտ կազմակերպվի։ Ինչքան շուտ, այնքան լավ։ Ես կիսում եմ այդ կարծիքը, որ մենք ունենք ընկերներ, մեզանից ավելի ավագ սերնդի մարդիկ, որ ֆիզիկապես իրանք չեն կարող գան հասնեն ստեղ։ Մենք եկել ենք, կոլեկտիվով եկել ենք, բայց լիքը մարդկանց մոտ շատ մութ հարցեր կա, մի քիչ մենք էմոցիոնալ ֆոնի վրա, հիմա տեսեք, լավ, ես ինձ վատ եմ զգում, որ ինձանից ավագ սերունդը դուրսը կանգնած է, այս ամեն ինչը նորից մենք պետք է գնանք և լուսաբանենք։ Դրա համար մեր խնդրանքն է իմ, ես որպես երիտասարդ, իմ ընկերների անունից եմ խնդրում։ Խնդրում եմ որոշակի պատկան մարմին, թող գա մեր թատրոն, շատ հրաշալի դահլիճ ունենք, 300, 250 բոլորս կհավաքվենք։ Ոնց հասկացանք, երկու հարց եղավ։ Առաջինը 5 օրյա ժամկետում մարդկանց աշխատավարձները և հանդիպում։ Ժամկետում մենք որպես ավագանու անդամներ հետևողական կլինենք, որ քաղաքապետարանի պատկան մարմինները գան ձեր մոտ, ձեր հետ հանդիպեն։ Մի հատ շտկում էլի ձեր ասածի մեջ։ Եթե ասում եք քաղաքապետարանը, քաղաքապետը գտնի նպատակահարմար։ Ես քաղաքապետի հետ գործ չունեմ, ասում քաղաքապետարանի պատկան մարմինները։ Արա դուք լինեք, արա դուք լինեք։ Գտնեն նպատակահարմար և կլինեն ընդհանուր կոլեկտիվի հանդիպման կարիք, հանդիպում կազմակերպել։ Կարիք ունեն մարդիկ։ Չէ։ Պարոն Սարգսյան։ Ձեր ներկայություններն, ձեր ներկայություններն առանց Մի բան եմ ուզում ճշտել, դա կապ չունի մեր թեմային։ Թատրոնի աշխատողները, դերասանները կոնկրետ, ինչ կատեգորիա ունեն, մշակույթի աշխատողներ են, չէ՞ համարվում։ Այսպիսի մի բան լսեցինք, ուրախացանք, թե քաղաքապետարանը 30%-ով բարձրացնում է աշխատավարձները մշակույթի աշխատողների։ Մենք էլ ասինք, «Յա, վերջապես» և այլն։ Հետո պարզվեց, որ դերասանները չկան, ինչ չկան։ Գրադարանի ինչ-որ աշխատողներ, բանը, թող ստանան բոլորն էլ, բայց մենք մշակույթի գործիչներ չենք համարվում արդեն։ Մի հատ պարզաբանում, ձեր ասած ինֆորմացիան շատ ճիշտ է, և համայնքապատկան մի շարք բովանդակային մշակութային կազմակերպություններ են, բայց բովանդակային այլ, պետք են գրադարաններ, երաժշտական արվեստի դպրոցներ, մարզադպրոցներ, և մի շարք, չէ, կան։ Եվ հիմա հերթով քաղաքապետարանը դիտարկելով գալիս է, և դա նաև անդրադառնալու է թատրոններին քիչ ավելի ծավալուն տեսքով, որի մասին հիմա քննարկումներ են տեղի ունենում, առաջիկա նաև դրա մասին հանդիպում կխոսենք։ Ես մի հարց եմ, հա, առաջ ասված 5 օրվա ընթացքում ստացանք այս ամսվա աշխատավարձը։ Իսկ մինուս, այն մինուս և այլն, այսինքն կնորմալանա ամեն բան, թե այնուամենայնիվ այդ ներքին խժդժությունների պատճառով մենք միշտ ամեն ամիս տուժելու ենք։ Կարծում եմ չի լինի, ներքին խժդժություն չկա։ Դուք ասացիք, ես չեմ ասում։ Չէ, ես չեմ ասել խժդժություն։ Ամեն դեպքում, պարոն Սարգսյան, եթե ստացվի, եթե չէ, երբ երբ ստացվի, որ գաք հանդիպում ունենաք կոլեկտիվի հետ, գուցե նաև ուրիշ հարցեր կան, որ պետք է քննարկել կոլեկտիվի հետ։ Պարտադիր։ Այդ դեպքում մենք էլ տեղյակ լինենք, մենք էլ մեր պատասխանը տանք, ով կամ իմանաք պարտադիր։ Դե ուրեմն սպասում ենք։ Գուցե ստանա, գուցե չէ, ասեցին։ Գուցե։ Հուսով ենք, որ դուք 5 օրից նորից չեք գալու։ Ամենաառաջնայինը դա է։ Չէ, մի հատ ներկայացնենք, լրագրողներն էլ ձեզ են սպասում, էլի։ Չէ, մեր մոտ մենակ էս կողմը։ Չգիտեմ, կտան թե չեն տա, 5 օրից այլ որոշում կկայացնենք, ում դա էլ էստեղ։ Հեսա ավելի չեն թողում, չէ՞ ներս։ Չէ, դե հիմա այս հիմնարկը դարել է մի քիչ պարփակված, իրանք չեն կարող բաց, ժողովրդավարության բաստիոն չի դարել արդեն, էլի։ Դու գնում կարես։ Թող մարդիկ գան ավելի հստակ քաղաքապետարանի դիրքորոշումը։ Հա։ Լավ չասեց։ Պատանի հանդիսատես։ Պատանի հանդիսատեսի թատրոնի դերասան-դերասանուհիները այսպես քննարկմանը ներկա են եղել, քննարկմանը ովքեր են եղել և ինչ է Քննարկմանը ներկա է մշակույթի վարչության պետը։ Մարդիկ տեղյակ են, իրանք լավ գիտեն, որ 3 ամիս է աշխատակիցներին, դերասաններին աշխատավարձ չեն տվել, իրանք լավ տեղյակ են, իրանք ինչ-որ խնդիրներ ունեն ներքին տնօրինության հետ, թե դա ինչ խնդիրներ է, իրանք չասեցին։ Նոր հասկացան, որ 3 ամիս այս մարդիկ հայթայթում են տարբեր տեղերից գումար աշխատելու համար, հիմա խոսք տվեցին այս բոլորի մոտ, որ 5 օրվա ժամկետում աշխատավարձը կստանան։ Բայց մեր թատրոնի աշխատակիցները ու դերասանները իրենց պահանջ ներկայացրեցին Երևանի քաղաքապետարանին, որ գան ներկա լինեն, իրանք դահլիճ ունեն 200 200-250 հոգանոց, գան 300-ը, գան մի հատ հասկանան այս քաղաքապետարանը տնօրինության հետ իրար հետ ինչ ներողություն գզվռտոցի մեջ են, որ այս մարդիկ են տուժում 3 ամիս։ Միգուցե խնդիրը այն է, որ վերջերս նրանք բեմադրել են Ռաֆու Խենթը, եւ այդտեղ նրանք Դե ցույց էին տալիս թուրքական դավաճանությունը։ Ժողովուրդ ջան, դուք ինձնից առաջ ընկաք, այս մարդկանց ես չի ուզում ասեի, այս շենքում նստած ղեկավարների համար թուրքեր իրենց բարեկամներ են, պետք չի նեղացնել։ Այնպես որ ձեր աշխատավարձերը կարող են պահել 3 ամիս ու այսպիսի բաներ։ Լիքը տարբեր բան։ Դեմ են իրանք, հա? Ռաֆուն են դեմ։ Մենք շատ քիչ ունենք, գիտեք, կլասիկ որոնցից մեկը ամենամեծը Ռաֆուն է։ Եթե դեմ են, թող ասեն, որ կլասիկ որևէ գործ չբեմադրեք, որովհետև Չեն ասում, իրանց քայլերով են առաջնորդում։ Կարևորը 5 օրվա ժամկետով խոսք են տվել։ Եվ հանդիպումը։ Որպես Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցության անդամներ ներկա ենք եղել եւ լսել ենք։ 5 օրյա ժամկետում աշխատավարձները փոխանցելու են եւ խոսք են տվել, որ գան թատրոն, հանդիպեն, ձեր բոլոր հարցերի պատասխանը կտան։ 5 օր սպասեք, 3 ամիս սպասել եք, լավ այսօր եկաք, թե չէ չգայիք, այդ աշխատավարձ չէիք ստանալու։ Դե շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ, ժողովուրդ ջան։ Հետևողական հետևելու ենք 5 օրվա ժամկետում, մենք իմանանք, ձեզ ենք շնորհակալ ինչի Իսկ համար։ խենթը բեմադրել ենք եւ պիտի բեմադրենք։ Միշտ այդպիսի ներկայացում։ Շատ է լավ եք Գիտեք, անելու։ հարցը որն է, որ քաղաքապետարանը երեք թատրոնների ֆինանսավորում է, բայց երկու թատրոնի շարունակել է ֆինանսավորել եւ նրանք աշխատավարձ ստացել են մեր տեղեկություններով, իսկ ձեր թատրոնը սուբսիդավորում չի ստացել այս 3 ամիսների ընթացքում։ Ինչի հետ եք դուք դա կապում։ Չգիտեմ, տեղյակ չեմ, բայց հիմա Ինչպես պարզաբանեցին նրանք մի 3 ամիս մտածեցին, որ վերանորոգում են, բայց տակից ես հասկացա մեր ղեկավարի հետ իրենք խնդիր ունեն։ Ձեր ղեկավարը այստեղ էր։ Մեր տնօրենի խնդիր։ Իսկ ես կարող եմ ասել, որ լավագույն տնօրենն է Երևանի բոլոր թատրոնները։ Եթե 5 օր Ուղղակի ինքը երևի թե նախկիններից է, այդպես են մտածում։ Այսինքն տնօրենի պատճառով մտածում են տնօրենին ճնշել, դուք աշխատավարձ չստանա, որպեսզի դուք ընդունեք տնօրենի դեմ, որը որ չի լինի այդ, այո։ Դա չի լինի։ Եթե 5 օրվա ժամկետում ձեր աշխատավարձերը չստանան, որոնք են լինելու ձեր հետագա քայլերը, ինչպես եք ձեր պայմանները ներկայացնում քաղաքապետարան։ Վերջնագիր քաղաքապետարան չի լինելու, լինելու է հրապարակում վերջնագիր։ Կմիանան բոլոր, արդեն միացած են։ Էս 3 ամիս աշխատավարձ չստանա դերասանը ու սկսի, չգիտեմ ինչպես հայթայթել իր ընտանիքը, իր երեխաներին, պատկերացնում եք, ինչ որ իրար մեջ անձնային գզրոցց։ Քաղաքապետարանի տված պարզաբանում ձեզ գոհացվեց։ Ոչ, ոչ, ոչ։ Իրենք խոստացան, որ պիտի գան թատրոն, մենք շատ հարցեր ունենք իրենց հետ։ Բայց արդյոք կգան։ Դե տեսեք, արդեն ուրիշ որ սպասենք։ Կգոհացներ, որ այսօր այդ հարցը լուծված լիներ։ Այո։ Այս պահին հարցի լուծման ձեր բարձրացած պահանջը բավարար էին, բայց որը որ չեղավ, դե 5 օր կսպասենք, ժողովուրդ ջան։ Առաջարկեցինք, եկել եք, բայց ասեց, որ դեռ ես չեմ լուծել։ Այսինքն պետք է բարձրանա, ճանապարհ, աստիճանաբար բարձրանա, խոսքը, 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 մտածեն, ինչ բլեֆներ անեն, որ այս վիճակից դուրս։ Այո, նաև նշեցին, որ հանդիպման համար էլ այնպես չէ, որ կհանդիպեն, ասեցին մի հատ տեսնենք, քննարկենք, քաղաքապետի հետ տեսնենք, նպատակահարմար կգտնեն հանդիպումը։ Այո, այդպես չէ, ես այո։ Նպատակահարմար հանդիպումը կկայանա։ Օքեանոս կոլեկտիվի հետ հանդիպելու այդ ժամանակ, այ եթե, այ այդ ժամանակ մենք եթե իրենց առաջարկենք ու մեր գործիքակազմը։ Բայց 3 ամիս աշխատավարձ չեք ստացել, ինչ որոշեցիք 3 ամսից հետո։ Փառք Աստծո, մեր տնօրենը Մենք նիստի Դու բարձրացի եկա։ Չէ, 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 չէ։ Մենք ունեինք, որ պիտի նոր ներկայացում անեինք, թատրոնը ինչին Այսօր որ ամսի ինքը նպատակահարմար է գտել, որ աշխատավարձ 2 ամիսը մենք ստանում ենք, այս ամիսը չենք ստանում, բայց էլ արդեն խնդիրը խորանում է։ Դրա համար ինչ է ասում։ Պարզաբանել, միայն խոստացել են, որ 5 օրից մեր աշխատավարձը։ Դե էս իրականություն։ Իհարկե դա աշխատավարձը Իսկապես շատ տեղեր իրենց վերաբերում է պատանի հանդիսատեսի թատրոնի նկատմամբ, որը մեր համար 100 տարվա համարյա 100 տարվա թատրոնի նկատմամբ շատ խիստ վատ վերաբերում է։ Այն էլ քաղաքապետը մեկի չի ասում։ Թատրոն, Ես մշակույթ, վախենում, այո, այո, թատրոնը ես օջախ չեն համարում։ Հաջորդ զոհը գոյից հետո լինելու ենք նաև մենք։ Ու եթե ձեն չանեն, շարունակաբար տարբեր թատրոնների այս նույն մոտեցումը կը Էլի, Այո։ մշակույթի ոչնչացում, ջարդ։ Այսինքն ձեր տնօրենը եթե ընդդիմադիր է, Մեր տնօրենը չգիտեմ ընդդիմադիր է։ Չէ, ինքը իր գործի մասնագետն է։ Նա երբևէ ինք չգիտեմ որևէ քաղաքականության հազիվ ինքը թատրոնի այս 120 Սիրելի ժողովուրդ, սա է իրականությունը, դառնալի, դառը իրականությունը, որ մարդիկ աշխատելով թատրոնում, պատանի հանդիսատեսի, դերասաններ, աշխատակիցներ, 3 ամիս աշխատավարձ չեն ստանում, եւ մարդ կար ասում էր աղքատությունը ձեր ուղեղներում է, փաստորեն աղքատությունը իրենց ուղեղներում էլ մնա, իրենք տենց անուղեղ աղքատ էլ եկել էին, այս մարդկանց այսօրին են հասցրել, որ 3 ամիս հետո ստիպված տարեց պատկառելի տարիքի անձնավորություններ եկել են քաղաքապետարանի դուռը, այսպես ասած, եւ ասում են, որ էլ չեն կարողանում ապրել, չեն կարողանում գոյատևել, հայթայթել գումար, իրենց աշխատած աշխատավարձն են ուզում։ Եվ նոր քաղաքապետարանը իմանում է, որ 3 ամիսը աշխատավարձ չեն ստացել։ Լինելու ենք հետևողական, որ այս մարդկանց աշխատավարձը 5 օրյա ժամկետում խոսք են տվել, որ փոխանցեն։ Ասեք կանենք, ասում են, տենանք կանենք, թե նորից խաբելու են։ Սիրելի ժողովուրդ, Երևան քաղաքի քաղաքապետարանը 9% քաղաքապետի գլխավորությամբ ՔՊ-ն եւ Հանրապետությունը տապալել են, նորից եմ կրկնում, տապալել են քաղաքի կառավարումը տարբեր ոլորտներում, թատրոնից մինչև կանաչապատում, բոլոր ոլորտներում։ Այս մարդիկ պետք է թողեն իրենց աշխատասենյակները Արգիշտի 1 հասցեում։ Լինելու ենք հետևողական, 24 ժամ լինելու ենք քաղաքացիների կողքին ամեն հարցերով։ Շնորհակալություն։